Դերասանուհի բլոգեր Մագա Հարությունյանը շատ ակտիվ է իր Instagram-յան էջում, հատկապես վերջին տարիներին Մագան ակտիվ գործունեություն է ծավալում։ Բլոգերը իր կարիերայի սկզբնական շրջանից սկսած քննարկումների եւ նաեւ քննադատությունների կենտրոնում է, սակայն վերջին շրջանում ոչ թե քննարկվում են նրա կերպարները կամ էլ բաց լուսանկարներն ու ֆոտոշարքերը, այլ դերասանուհու անձնական կյանքը։ Մագան ու նրա ամուսինը Սուրեն Փահլևանյանը հաճախ են համատեղ հրապարակումներ անում, որոնց ընթացքում նկատելի է, որ զույգը հումորով է խոսում իրար հետ ու երբեմն նաև կոպիտ։ Star News-ը ձեզ է ներկայացնում նրանց օրվա հրապարակումները նաև մի քանի այլ տեսանյութ։ Բեբեներ, բարի օր։ Գիտեմ, որ կարոտում եք ինձ ու հա, ես ընդունում եմ իմ մեղքը պասիվության հետ կապված, բայց խնդրում եմ այս մի շրջանը ըմբռնումով մոտեցեք, որովհետև անդադար նկարահանումների եմ, ահա որ խիտ գրաֆիկով, ու քանի որ ամեն օր էլ նույն բանի մասին չխոսեմ ու ձեզ նույն բանը ցույց չտամ, դրա համար ինչ-որ չափով պասիվանում եմ, բայց շուտով կվերադառնամ, նոր պոստ եմ պատրաստում ձեր համար, իրականում մատերիալ շատ-շատ ունեմ, թե վիդեո, թե նկար, բայց ժամանակ չունեմ դրանք մշակելու ու արդեն ձեզ ներկայացնելու, մի խոսքով ես վերադառնալու եմ շուտով։ Ձեզ լավ օր, հիմա գնում եմ Դիլիջան էլի նկարահանման, ձեզ բարի ճանապարհ, ձեզ լավ օր։ Նոր սթորին նկարեցի, հետո մի անգամ նայեցի, նոր պոստեցի ու տեսա, որ թարթիչներից ահավոր վիճակում են, հենց նայում եմ վերև, որ դուք էլ տեսնեք ու ֆիքսեք դա։ Մենակ թարթիչներ եք, դու շատ ահավոր ես։ Ինչ ես տենց ասում, թարթիչներից մի ամիս առաջ եմ արել, նորմալ է, որ թափվել է, չեմ ասել գնամ կարեկցիայի, մի քանի հատ թարթիչ եմ մնացել։ Հետ էլ ակե շատ։ Ինչ է հետդ կատարվում, ինչ արթնացել ես, բշտում ես ինձ։ Արի լավ, գալիս եմ քեզ, թարթիչ եմ բար։ Չեմ ուզում քո թարթիչնա։ Ես վերադառնում եմ Երևան Դիլիջանից, վերջացրել ենք մեր նկարահանումը։ Իհարկե շատ կուզենայի ամբողջ օրվա ընթացքում ակտիվ սկսել, ոնց որ ակտիվ սկսել էի, տենց էլ ակտիվ վարեի այսօրվա իմ ստորիները, բայց այնքան զբաղված եմ եղել ամբողջ օրը նկարահանման, որ հեռախոսս վերցրել եմ, երբ որ նստել եմ հետ գալու ժամանակ ավտոն։ Շատ հոգնած եմ, որ շատ-շատ ենք աշխատել, բոլորիս չարչարանքներին ապաշխարանք, սպասեք, ակտիվանամ, ուրեմն հաջորդ անելիքս, գալիս ենք Երևան ու շարունակենք մեր նկարահանումը, որտեղ ունենք Երևանում նույնպես նկարելու տեսարաններ, դրանից հետո երևի կգնամ Իվան ուղակի լիցքաթափվելու, յանի լիցքեր ունեմ, մի հատ էլ թափելու եմ այդ լիցքերը, չէ, ուղակի կգնամ, մի քիչ չիլ կանեմ, կհանգստանամ։ Եկել եմ ասեմ, որ ես հենց նոր եմ վերջացրել նկարահանումս ու այս ձենս էլ քաշվածա ոչ թե նրանից, որ ես մրսել եմ կամ վատառող չեմ, այլ այս հոգնածությունից։ Հազիվ եմ խոսում, իսկականից շատ-շատ եմ հոգնել ու շատ բարդ էր այնքանով մեր այսօրվա նկարահանումը, որ մենք շատ երկար ճանապարհ ենք գնացել եկել մի օրվա մեջ, նո շատ երկար Դիլիջան ենք գնացել, բայց գնալ ճանապարհ, այդքան նկարել ընդեղ ու տենց հոգնած հետ գալ շարունակել Երևանում նկարահանումներ, ինձ թվում է բավականին հոգնեցնող է ու բոլորս ամբողջ սթաֆը հոգնել ենք, չէ՞ սուր, սուրն էլ էր այսօր մտնում իմ սթաֆի մեջ, որովհետև այսօր իմ անձնական նկարահանումներից էր էլի, ոչ թե բոլորը կամ նախագիծ։ Մի խոսքով, ես գնում քնելու, ուզեք դա թե չուզեք, բարի գիշեր։ Բարի օր, ես Երևանից չեմ վերակենդանանում, Դիլիջի այդ հոգնածությունից չի անցնում, մի հատ էլ անտրամադիրեմ ես եղանակի պատճառով։ Ես արթնանում եմ առանց եղանակին նայելու, արդեն գիտեմ իմ տրամադրությունից ինչ եղանակա, աննասուն եղանակա, մի խոսքով, ձեզ լավ օր։ Իմ այսօրվա պլաններն են, այսինքն պլաններից մեջ է մտնում մինչև երեկո մոռանամ ես վատ եղանակը, վերականգնեմ տրամադրությունս, որովհետև այսօր շաբաթը, իսկ ես երեկ ոչ մի տեղ չգնացի, իսկ այսօր չեմ կարող առիթը բաց թողնեմ, որտեղ Իվնո արտասահմանից մի հատ գիշ դիջեյ ա եկել, որը նվագելու ա այսօր, Alex Twin, այո, Alex Twin ա եկել, մահնել գա իմ հետևից, ես գնալու եմ այդ մյուզիքը լսելու ու օրս Իվնում անցկացնելու, դրա համար մի քանի բան ունեմ, ինձ կիսատ պրոթողած դրանք կանեմ, լսա ու կգնամ տուն պատրաստ։
Ես երևի կլինի իմ այսօրվա առաջի ու վերջի սթորին, որովհետև որոշել եմ այսօր ընդհանրապես սթորի չանեմ, այսինքն սթորի բաժնում պասիվ լինեմ, որպեսզի մի հատ մաքրվի սթորիներս, մի խոսքով մասնագիտական լույս։ Ու մի հատ եկել եմ այսօրվա մասին ձեզ պատմեմ ու այն պրիկլուչենյաների, որի միջով մենք երեք անցել ենք ես և ամուսին Սուրենս։ Ուրեմն, երեք դե ինչպես գիտեք, գնացել ենք իվան 5 նոր տարի նշելու, մամաս էլ եկել էր երեխեք հետ մեր տուն հյուր մեզ։ Մենք դուրս ենք գալիս, մամային կսմնում են տանը, բայց մենք դուրս ենք գալիս են հույսով, որ կարողանանք տուն գալ, բայց մամային կսքնած են մնում, որ մենք գնում ենք տուն, չենք բացում մեր վրա դուրը, մենք մնում ենք դուրսը։ Ես, այսինքն մարդ ու կնիկ, որոշեցինք, որ մենք պետք է քնենք, որոշեցինք գիշերել ուրիշտեղ, ու հիմա պատմում եմ այս պրիկլուչինի ամենաբոցը։ Կարճ ասած, մարդ ու կնիկ որոշեցին գնանք հյուրանոցում մնանք, որ դուրսը չենք մնալու։ Տնեցի քնած են գիշերվա 1000-ն է, գիշերվա չէ, լուսադեմ, չգիտեմ ժամը քանիսն է։ Ու ես հետ երեք չգիտեմ հիշում եք, թե չէ Ռոզվի մազերով էի, որտեղ որ գալիս ենք մնալու, դե անունը ես աննազգանով չեմ ցիմ խոսել։ Տեսել ես այդ իսուր։ Չէ։ Անուններ չտամ, իս նամակներ են գրում ընդեղից, որտեղ որ մենք ես եվ Սուրենը մարդուկեր ենք որոշել ենք մնանք ընդեղից իս նամակները գալիս իմ ներկաստելության և աշխատողներն են, որ Սուրենը ուրիշ աղջիկա հետ եկել է հյուրանոց։ Սուր չես անի, չէ կյանքում տենց մը, տես ինձ ա գալիս ասում են սաղ Սուր։ Դու անող տղը չես։ Քո անունն ա դուրս եկել։ Մի խոսքով խնդալու է, չէ, որ ինձ գրում են Մագա ջանբան։ Ու ամենաբոցը էլի այդ մարդկանց կարծիքը ձևավորած, որովհետև երեք մենք որ եկանք հյուրանոց, մեզ բերեց Հակոբը մեր։ Ու երեքով մարդացանք սենյակ ու Հակոբը նստեց մեր այդ բան, տենց լուսատում ժամը քանիսը, նստեցինք, ասեցինք, խոսացինք, քաղցր կերանք, մի խոսքով, մեր համար որ սենց չգիտեմ, տեղ էինք գտել 4 պատ, որ կարայինք մնայինք, գոնե դուրսը չմնայինք։ Մի խոսքով, այդ պատկերացնում եմ արդեն այդ մարդկանց կարծիքը էլ, շատ խնդալու է, բայց խնդալու չի, ու շատ խնդալու բան չի եղել։ Ինք վերականում տրագեդիա, Ասում եմ մարդը վարտագույն մազերով աղջիկը տեղ գնացել է խաբար տալիս եմ մազերովին։ Կստացի իմ համար միշտ ենք մեծ կոմպլեքս է եղել հյուրանոցը, օրինակ նախանցած տարի ամեն տարի գարնան հեռուստասերիալի նկարահանումների ժամանակ Էմիլիի կերպարը, որը ես էի կերտում, հյուրանոցում էինք նկարում իր տունը, չեմ էլ հիշում, կարող հենց հյուրանոց էինք նկարում, թե իր տունն էր, բայց մենք մեր location-ը հյուրանոցն էր, հյուրանոցի սենյակ էինք վարձել, որտեղ նկարում էինք այդ սենյակը, ու ես ամեն օր սյունքից հետո պետք է դուրս գա հյուրանոցից, ընստեի տաքսի, գնայի տուն, կամ օրինակ TV կամ մի ուրիշ location, ու ամեն անգամ այդ կոմպլեքսը ինձ խեղդում էր, որտեղ հայկական, դու էլ ես իսկ հայկական, դե այդ կարծրատպերը չէ, կարծիքները ձևավորված։ Հա, բայց գիտես, այդ խիա այդ կարծիքը ինձ թվում ձեր առորդը Երևանում, օրինակ, Երևան քաղաքում շատ քիչ է հյուրանոցներ, որոնք որ ընտանեկան են կամ ընտանեկան բաների համարածարեցվում եսին, օրինակ մեր Սոնա ենք, որ գալիս են, ընկերուհիս օրինակ, որ գալիս է Փարիզից, օրինակ, երբ անցած տարի էին, այստեղ համարյա ամեն օր շատ ժամանակ, որ շատ ուշ չգնան տուն, որ երեխուն չանենք հնեց կամ տնեցիք ինչ անան հանգստացնի, միշտ հյուրանոցում էին մնում, եկել են խոսքի Հայաստան տուն ունեն, բայց հիմնականում ես ինձ թվում է պստը դրանք կարծրատպեր են էլի։ Եղավ դե լավ պակամ։ Կստացի ես հենց նոր հասկացա, որ ստորիներից հետո այն մարդու համար, որ ինձ գրել էր, որ Սուրենը ուրիշ աղջիկա հետ եկել է հյուրանոց, եթե իհարկե այդ մարդը աշխատակից է, ես չգիտեմ, էլի ենթադրում եմ, որ աշխատակից է, կարա իր համար խնդիրներ լինի, դրա համար հիմա այս ստորին անում, որ ես վստահ չեմ, որ ինքը աշխատակից է, կարող է դրսում ու մեզ տեսել, օրինակ հյուրանոց մտնելուց կամ հա էլ ասած աշխատակից չի, որովհետև մենք հիմա տեղը չենք գնում։ Դու լավ գիտես, հա, ոնց որ այո
Այո։ Ես ամեն ինչ գիտեմ։ Ամեն ինչ։ Այդ հարկի գնա։ Սրան դեմ կպակում եմ, որ կսված չեն ենի։ Մենք գնում ենք տուն։ Մենք տուն ունենք։